Հրեսյան թիվ 10 հրապճոր դրագատ տեղամասի ազարգովին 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 որ պայի դրությամբ ինչ տվյալներ ունենք, ինչ քան են մասնակցել, ինչ մինչ։ Ժամը 11-ի դրությամբ ունենք 395 ընտրող, 1542 ընտրող։ Չոր միջատեպ է։ Չի ազարգովին։ Ակտիվությունը բարձրա։ Ակտիվությունը շատ բարձրա, մեկ գոյացել է ներ Երբեք ասենք աշխատում ենք շատ արագ մարդկան սպասարկել ճանապարհին։ Ասեք մի քանի տվյալ որ ժամի դրությամբ։ Դե ունենք 1971 ընտրող, այս ժամի դրությամբ 10-11-ից 15-ը, արդեն 500 մոտ 500 ընտրող եկել են մասնակցել են դրան։ Նորմալ է, միջադեպեր։ Միջադեպեր չկա, ակտիվ է։ Ընտրությունը ժողովրդ ակտիվ է։ Իսկ այս ակտիվությունը ինչի հետ է կապվում։ Քաղաքապետը ուզում են իրենց քաղաքին լավ քաղաքապետ լինի, դրան է։